Թույլտվեք խոսքը փոխանցել Արման Թաթոյանին, Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին, խնդրեմ պարոն Թաթոյան։ Հարգարժան Տիկին Զորապյան, ձեր հետ գերազանցություններ Տիկնակ եւ պարոնակ դեսպաններ, կառավարության եւ հասարակական կազմակերպությունների հարգելի ներկայացուցիչներ, լրագրողներ, սիրելի Տիկնակ եւ պարոնակ։ Ուզում եմ շնորհակալությունս հայտնել այս քննարկման կազմակերպման հարցում աջակցության համար եւ ուզում եմ հատկապես շնորհակալություն հայտնել խորհրդարանին եւ Տիկին Զորապյան նաեւ դեմս ձեզ եւ խորհրդարանի հանձնաժողովի բոլոր անդամներին, որովհետեւ մենք ունեցել ենք այս բոլոր հարցերով մանրակրկիտ քննարկումներ, ես կփորձեմ նաեւ ելույթում փոքրինչ անդրադառնալ դրան։ Ուզում հատուկ նշել, որ այս միջոցառումը տեսակով եզակի է եւ կարող եմ ասել, ունի նախադեպը ունի եւ այն միջազգային լավագույն փորձի օրինակ է, որով կարծում եմ նաեւ մեր գործընկերներին նաեւ կներկայացնենք աշխատանքի այն սկզբունքները, որ որդեգրված են։ Ես կարծում եմ, սա այս միջոցառումը կարևոր հարթակ կհանդիսանա ազգային եւ միջազգային գործընկերների հետ քննարկելու, բաց մտնոլորտում նաեւ հրապարակայնորեն առկա խնդիրները մարդու իրավունքների կատարման հետ, մարդու իրավունքների վիճակի հետ կապված եւ նաեւ այն առումով, թե որքան երկիրը կատարում այս ոլորտում ստանձնած միջազգային պարտավորությունները։ Գիտեք, առհասարակ համընդհանուր ՄԱԿ-ի համընդհանուր պարբերական վերանայման գործընթացը աշխարհում առավելապես ընկալվում է քաղաքական դիտանկյունից։ Մինչդեռ կարևոր նշանակություն ունի եւ միջազգային պրակտիկան այս պահին ընդնանում է այն ճանապարհով, որպեսզի մարդու իրավունքներին առնչվող պարտավորությունները ներկայացվեն հենց այդ դիտանկյունից, զերծ պահելով դրան քաղաքական ազդեցություններից։ Եվ քանի որ այս հարցում մեծ է նաև արտաքին գործերի նախարարության դերը օբյեկտիվորեն, ես ուզում կարևորել նաև արտաքին գործերի նախարարության կարևոր դերակատարությունը եւ այստեղ կարևոր է նաև համագործակցությունը արտաքին գործերի նախարարի եւ այստեղ է ներկայգտնվում արտաքին գործերի կոնկրետ ոլորտը համակարգող փոխնախարար պարոն Արտակ Ապիտոնյանը, ում հետ մենք պարբերաբար քննարկում ենք այս հարցերը։ Ես ուզում նաև նշել, որ կարևոր նշանակություն այստեղ ունեն առնվազն մեր երեք ներկայացուցիչները միջազգային կառույցներում, մասնավորապես Եվրոպայի խորհրդում, ՄԱԿ-ում եւ ԵԱՀԿ-ում, ում հետ որպես մարդու իրավունքների պաշտպանության միջազգային կառույցներում ներկայացված անձինք, ես որպես մարդու իրավունքների պաշտպան ունեմ համագործակցություն մարդու իրավունքներին առնչվող բոլոր խնդիրների հետ կապված, իհարկե ապահովելով մեր հաստատության բացարձակ անկախությունը։ Կարևոր է մարդու իրավունքների տեսանկյունից այս պարտավորությունները ներկայացնել նաև հենց այն պատճառով, որ օրինակ, որպեսզի ենթադրենք հաշմանդամություն ունեցող մարդկանց իրավունքների պաշտպանությունը դիտարկվի ոչ թե պարզապես ընդամենը պարտավորություն մեխանիկական կատարելու հնարավորություն երկրի համար կամ հենց այդպիսի պարտավորություն, այլ որ երբեք հաշմանդամություն ունեցող մարդը չմեկուսացվի հասարակությունից, որ կկոտրվեն այդ մարդկանց հետ կապված մեր հասարակության լիարժեք անդամների հետ կապված կարծրատիպերը, որ նրանց ոչ թե մենք խղճանք, այլ նրանց վերաբերվենք որպես իրավունքի լիարժեք իրավատերերի եւ որ նաեւ գնահատենք նրանց արժանապատվությունը, որը ունի կարևոր նշանակություն։ Ես կարծում եմ այս միջոցառումներն են, որ կարող են նպաստել դրան։ Իհարկե, Տիկի Զորապյանը ճիշտ նշեց, չեմ կարող չհամաձայնել, որ այս հարցում շատ կարևոր է խորհրդարանի դերը։ Եվ խորհրդարանը կարևոր է նաև մարդու իրավունքների պաշտպանության հարցում վերահսկողության տեսանկյունից։ Մասնավորապես կարող եմ հենց մատնանշել ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի թիվ 35-29 բանաձևը, որն ուղղակիորեն խրախուսում է պետություններին ապահովել խորհրդարանի ներգրավվածությունը համընդհանուր այս դիտարկումների հարցում, որտեղ ի վերջո բոլոր բարեփոխումները գալիս հանգում են մեծ հաշվով խորհրդարանին եւ խորհրդարանն է, որ դրանց նաև իրականացնողն է։ Ես ուզում հատուկ նշել, որ խորհրդարանի նախագահի հետ, խորհրդարանի համապատասխան փոխ նախագահների հետ, որպես մարդու իրավունքների պաշտպան, ես ունեմ արդեն հաստատված համագործակցություն։ Համագործակցությունը արդյունավետ է նաև խորհրդարանի հանձնաժողովների, ինչպես նաև առանձին պատգամավորների հետ։ Այստեղ օրինակ մենք արդեն կոնկրետ ծրագրեր ունենք մարդու իրավունքների եւ հանրային հարցերի մշտական հանձնաժողովի հետ, պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի հետ, առողջապահության եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի եւ մյուս մեր գործընկերների հետ։ Կարևոր է իհարկե քաղաքացիական հասարակության դերը, որովհետեւ քաղաքացիական հասարակության
միջոցով եւ այստեղ ես կներառեի նաեւ լրագրողները, այս մեր գործընկերների միջոցով է որ ձևավորվում է մեծ հաշվով պետության նկատմամբ վերահսկողությունը, որովհետեւ մեր գործընկերների միջոցով է որ քաղաքացին լայն հաշվով տեղեկանում է թե ինչով է զբաղվում պետությունը եւ ինչ գործառույթներ է իրականացնում, որպեսզի նաեւ սեփական կամքով մասնակցի, սեփական դերակատարության մասնակցի այդ գործընթացին։ Եվ այստեղ արդեն Տիկին Զորաբյանը նշեց, մենք ունեինք ընտրության հնարավորություն, ընտրեցինք 3 հիմնարար ոլորտներ, որոնք մենք կարծում ենք կարևոր են՝ դատաիրավական բարեփոխումները, դրանք իհարկե մարդու իրավունքների պաշտպանության ցուցիչներից են երկրում, հաշմանդամություն ունեցող մարդկանց իրավունքների պաշտպանությունը, որտեղ մենք ունենք ցավոք սրտի խտրականության դեպքեր, ունենք կարծրատիպեր եւ ունենք տարբեր այլ խոչընդոտներ, այստեղ օրինակ բժշկական մոդելի երկարամյա գործունեության պատճառով խնդիրներ են անհատարած։ Պան Թաթույան, կներեք պան Թաթույան, ընդհանրեն հարգելի գործընկերներ, ես հասկանում եմ, որ այս դահլիճը սահմանափակ է, օթյակում կարող եք տեղավորվել, օթյակի 2.5 օթյակները ձեր տրամադրության տակ են, ես խնդրում եմ աշխատակիցներին ուղեկցել օթյակներ, որ ովքեր չեն, որտեղ մենք ուղղակի հնարավոր չէր էլի դահլիճ վերել եւ աթոռներ տեղադրել, դա մի քիչ էսթետիկ չէր նայվի, խնդրում եմ տեղավորվել օթյակում, ձայնը եւ ամեն ինչը հասանելի է, բայց եթե արանքներում նայեք դատարկ աթոռներ կան, այնտեղ հա կարող եք տեղավորվել, շնորհակալ եմ։ Ես ավարտում եի անկեղծ ասած եւ ուզում եմ վերջին ոլորտը կարևորել, դա երեխաների իրավունքների պաշտպանությունն է, ցավոք սրտի մենք երեխաների խնամք եւ պաշտպանություն իրականացնող հաստատություններում ունենք խնդիրներ եւ ներառական կրթության հետ կապված էլ անելիք ունենք եւ կարծում եմ այս քննարկումը նույնպես նպաստը կբերի դրան, շնորհակալ եմ։